Դեռևս մայիսի 27-ին Ժողովուրդ օրաթերթը գրել էր, որ Արարատի մարզի Վեդիի ջրամբարի կառուցումը պետք է դառնար Արարատի մարզի ավելի քան 50,000 գյուղացիական տնտեսությունների համար սնման աղբյուր և ծրագրի իրականացման 4 տարիների ընթացքում շուրջ 250 նոր աշխատատեղեր պետք է լինեին, ամսական 220-ից 250 հազար դրամ միջին աշխատավարձով, բայց արի ու տես, որ սայլը տեղից դեռ չի շարժվել։ Մենք գրել էինք, որ 2017 թվականին մեկնարկել էր Վեդիի ջրամբարի կառուցման ծրագիրը, որը շուտով հուսալի ոռոգմամբ կապահովեր Արարատյան դաշտի շուրջ 7500 հեկտար հողատարածք։ 2019 թվականի սեպտեմբերի 20-ին Սահակյան-Շիին ՓԲԸ-ն հայտնեց, որ մեծ թափով շինարարություն է ընթանում ու ամեն տարի ջրամբարի կառուցումը հետաձգվեց։ Արմլու լրատվականը զրուցել է Սահակյան-Շին ընկերության ղեկավար Սուրեն Սահակյանի հետ, պարզելու համար, թե ի վերջո 8 տարի անց երբ կշահագործվի Վեդիի ջրամբարը։ Մենք որ կառուցում ենք Վեդիի ջրամբարը, դա մեր ընկերության համար երկրորդ նմանատիպ ջրամբարն է, առաջինը եղել է Մարմարիկի ջրամբարը, որը որ այժմ աշխատում է արդեն 12-13 տարի, շատ լավ վիճակում է գտնվում ջրամբարը, որը որ ունի 22-ից 25 միլիոն խոնարհ մետր տարողություն։ Սա մեր երկրորդ ջրամբարը մեր ընկերության համար, մենք կառուցում ենք, ուրեմն մենք մրցույթը շահել ենք 17 թվականին, նախապատրաստական աշխատանքները կատարվել են եւ այնուհետեւ մտնել ենք շինարարության փուլ։ Ուրեմն սրանք հողի պատվարներ են, հողով են կառուցվում, հողը ասած այդ մի քիչ պայմանական է, բացի հողից կան տարբեր ձևի նյութեր՝ կավ, ավազ, խիճ, քարեր եւ այլն։ Ուրեմն, քանի որ ջրամբարը ունի կավե միջուկ, իսկ կավե միջուկը ունի իր առանձնահատկությունը։ Եթե կախված կավի տեսակից, եթե խոնավությունը չլինի նորմալ խոնավության, որը որ լաբորատորիայում է որոշվում, պետք է ունենա կոնկրետ մեր Վեդի ջրամբարում 22-ից 24% խոնավություն։ Իսկ Մարմարիկի ջրամբարում տեղական կավը, երբ որ մենք հանում էինք հանքից, 32% էր։ Այնտեղ ստիպված էինք լինում այդ կավը չորացնել, նոր տեղադրել։ Իսկ Մարմարիկի պայմաններում եւ ընդ տեղումները կանխատեսելի են, կարող արև օրը միացած ամպ գա եւ անձևը հորդարատ լցնի, կավի վրա թռչի, դու ստիպված լինես եւս մեկ շաբաթ չորացնել։ Ստեղ էլ հակառակ process-ն է, կավը բնական պայմաններով որ գոչ ունի, ինչպես գիտեք, Արարատյան դաշտավայրը բավականին չոր կլիմա ունի եւ այնտեղի կավը բնական է նորմայից, որպեսզի խտություն հավաքի, ավելի ինքը չոր վիճակում է։ Դա մենք ստիպված էինք կավը բերել, պահեստավորել, հետո թրջել, թրջված վիճակում պահել, բերել այդ լաբորատորիայի ստուգումից հետո բերել ուրեմն օպտիմալ խոնավության, ոնց որ ասացի 22-24%, այնուհետև նոր տեղադրել։ Եվ այդ օրերի քանակը տարվա մեջ, որոնք կարող ես դու ջրամբարի վրա լիարժեք աշխատել, սահմանափակված է կախված է կլիմայից։ Ուրեմն գարնանը, աշնանը, ձմռանը հնարավոր չի աշխատել, ամռանն էլ կարող է շատ չոր լինի, ելի դժվար լինի աշխատել, որովհետև բավականին մեծ քանակությամբ ջրով թրջվում է այդ ամեն ինչը, նույն 1 խոնարհ մետր կավը մի քանի process է անցնում, մինչև որ ինքը տեղադրվում է։ Ուրեմն մենք երբ որ մասնակցեցինք մրցույթին, այդ մրցույթի տիպը ուրեմն կոչվում է Ֆիդիկի դեղին գիրք։ Դա Հայաստանում առաջին անգամ էր կիրառվում։ Դա Ֆիդիկը դա պայմանագրի անունը, պայմանագրի ձև է, որը որ իր պայմաններն ունի, կա Ֆիդիկի դեղին գիրք եւ կարմիր գիրք։ Օրինակի մեր դեղին գիրքը որ շատ ավելի խիստ պայմաններ ունի, իսկ կապսի ջրամբարը Ֆիդիկի դեղին կարմիր գիրքով են աշխատում չինացիները։ Ուրեմն ինչով են տարբերվում իրարից։ Ուրեմն երբ որ մրցույթում դու հաղթում ես, այդ գումարը, որը որ դու շահել ես, դա վերջնական թիվը, դու պարտավոր ես այդ գնով կառուցել, անկախ ամեն ինչից ինչ ճանապարհով կգնաս։ Եթե ընթացքում ընկերությունը առաջարկում է որևէ նոր լուծում, որը որ առաջարկի մեջ չի եղել, ուրեմն դու եթե այդ մրցույթի այդ տարբերակի ժամանակ ունենաս էկոնոմիա, ուրեմն պատվիրատուի հետ կիսում ես։ Եթե քո առաջարկած տարբերակը լինելով ավելի ճիշտ, բայց ավելի թանկացնում է պրոյեկտը, ուրեմն այդ ամբողջ թանկությունը պետք է կրի ընկերությունը։ Այդ ձևի դաժան պայմանագրի ձևը, որը որ ասեմ Հայաստանում առաջին անգամ էր կիրառվում, որ մենք
մենք էլ այդ փորձը չունեինք, թե դա ինչի կարող է բերի նման խիստ պայմանները։ Բայց մեր ընկերությունը կառուցելով այդ ջրամբարը, ինչպես դուք նշեցիք, որ ուշացնելով մի քանի անգամ, այդ ուշացումները իրենց հիմնավոր օբյեկտիվ պատճառներ ունեն։ Որոնք են, հասարակական։ Ուրեմն առաջինը հեղափոխություն, անունը դնենք Թավշյա հեղափոխություն։ 18 թվականի։ 18 թվականի հեղափոխություն։ Այսինքն կանգ առավ գործընթացը։ Ուրեմն մոտ երբ որ հեղափոխություն ա լինում, շատ բաներ են կանգ առնում։ Հիմա բերեք չթվարկենք, թե ինչերի են բերում։ Մենակ մի բան ասեմ, որ այդ ջրամբարի ղեկավարությունը 8 անգամ փոխվել է։ 8 անգամ։ Այսօր մենք 8-րդ պատվիրատուի հետ ենք աշխատում, նույնիսկ այն հիմնադրամ այդ ծրագրերի իրականացման գրասենյակը, որի հետ մենք սկսեցինք աշխատել, ջրային կոմիտեի, ինքը լուծարվեց, ինքը միացավ սոցիալական ներդրումների հիմնադրամին։ Ուրեմն ամեն մի նման ղեկավարի փոփոխություն բերում է ժամանակի ձգձգման, նամակներ, որոնք գրվում ես ուշ են սկսում պատասխանել, նամակներ, որոնք որ պետք է ընթացքային չեն տրվում եւ այլն։ Հաջորդը 20 թվականին ասաց, որ կավարտվի 21 թվականին, ճիշտ է, երբ որ տարածքային կառավարման նախարարությունը։ Դրանից հետո ինչ խանգարեց։ Դրանից հետո եղավ պատերազմ։ Ղարաբաղյան պատերազմ։ Մեր ամբողջ տեխնիկան, շարժական տեխնիկան մի օրվա մեջ մենք բոլորի բակերը լցեցինք վառելիքով, մեր վարորդներով շարասյուն կազմեցինք եւ գնացին պատերազմ։ Պատերազմից վերադարձան մի մարդիկ, նույնիսկ մասնագետները ցնցում ապրած, մեքենաները վնասված վիճակում, մինչև մենք այդ մեքենաները վերականգնեցինք, բերեցինք աշխատանքային վիճակի, բավականին ժամանակ տրվեց եւ այդ ժամանակել արդեն սեզոնը անցավ, իսկ երբ որ ամառը դու չես աշխատում, հետո մտնում ես ձմեռ, էլի չես աշխատելու։ Ուրեմն ես իմ ելույթի սկզբում ասացի, որ հողային ջրամբարները իրենց առանձնահատկությունն է, եղանակից կախված է։ Երբ որ դու մրցույթի մասնակցում ես եւ մրցույթի պայմաններում գրված են 4 տարի, դու չգիտես այդ 4 տարին ինչ անակնկալ կունենա։ Կարող է եղանակը այնպեսի մի բան է, որ Արարատի մարզում անձրև չի գալիս, Երևանում գալիս է, Երևանում գալիս է, այնտեղ չի գալիս։ Եվ այդ ամեն ինչը իր խոսքն է ասում, այսինքն ոչ թե թելադրողը շինարարն է, այլ թելադրողը եղանակն է, կլիման է եղանակը։ 2023 թվականին կառավարությունը հատկացրեց մոտ 1.4 միլիարդ դրամ ձեզ մեզ ոչինչ չի հատկացել կառավարությունը, դա եղել է ոչ փոխհատուցում չի, դա եղել է կրեդիտ ֆինանսների նախարարությունից, որը որ կառավարությունը երբ որ ուրեմն եվրոյի այո, վարկը մի քիչ ուրիշ է, վարկը դա պարտքով փողը, որը պետք է վերադարձնես։ Եթե իշխանությունը ինձ օգնածել է ֆինանսապես որպես աջակցություն, դա ուրիշ բան կլիներ։ Նկատի ունեմ վարկ տրամադրեց, որը ուներ առավելություններ, որպեսզի կարողանա Սահակյան շինը։ Այո, ճիշտ է։ Երբ որ եվրո դրամի նկատմամբ անկում ապրեց, սարսափելի, երբ որ մենք մրցույթը շահել էինք, եվրոն այդ ժամանակ կուրսը 535 դրամ էր։ Հետո ուրեմն այդ կետից երբ որ ավանսը ստացանք, կուրսը իջավ 505 եւ մենք այդ ժամանակ ավանս ստացանք եւ այդ մենակ կուրսերի տարբերությունով գործեցինք մոտ 600,000 եվրո մի պահին։ Հետո սեց աճել, եվրոյի կուրսը դրամի նկատմամբ աճելով բարձրացավ վերև եւ դարձավ մինչեւ 600 ինչ-որ թիվ։ Եվ դրա հետ ուրեմն եվրոյի եւ դոլարի արժույթը մեր արժույթի նկատմամբ աճելու ժամանակ բոլոր գները բարձրանում են։ Եվ դուք ինչ չեք կարող ասել մի մարդու անուն, որը որ երբ որ բարձրացել է այդ եվրոյի բարձրացման հետ համահունչ դրամով աշխատավարձը, հիմա պակասել է դրամով։ Կա տես բան, որևէ մեկի աշխատավարձը ձեր ծանոթների մոտ, որ դրամի նկատմամբ բան ունի ինքը, իջել է, քանի որ եվրոն իջավ, պետք է օրենքով աշխատավարձն էլ իջներ, չէ՞։ Եվ դա բերեց մեր համար մեծ ֆինանսական կորուստի։ Ես նամակով դիմեցի վարչապետին, որ մենք մեծ ֆինանսական կորուստ ենք ունեցել եւ ինքն էլ զուգադիպեց իմ նամակը վարչապետի շրջայցի հետ եւ ջրամբարում ինքը տեսնելով, որ ինչ մակարդակ ենք հասցրել, շատ բան չի մնացել, ես իմ նամակը հանձնեցի իրեն, այնուհետեւ ինքը հանձնարարեց համապատասխան կառույցներին, որպեսզի լուծում գտնեն, թե ինչով կարող են աջակցել։ Նու լուծումը եղավ դա, ինչ որ դուք նշեցիք։ Մենք ուրիշ գրավ դրեցինք մեր ընկերությանը պատկանող հողակտորներից 1 հեկտար գրավ դրեցինք ֆինանսների նախարարությունում եւ քանի որ այդ ժամանակ մենք ունեինք
պայմանագրով նախատեսված 10% հետ երաշխիքային գումար, որը կուտակվել էր, իմ առաջարկն էր, որտեղից գումար բաց թողային, որովհետեւ մենք անենք առաջ գնայինք։ Իրոք կանգնել էր ամբողջ այդ կուրսերի տարբերության շինարարությունը կանգնել էր, այլ ռեսուրս չունեինք։ Եվ ընդհանրապես մի բան իմանաք, որ ինչքան շինարարությունը ձգձգվում է, այնքան վնասները ընկերության համար շատանում են։ Դա իստեմա բացատրելու կարիք չկա։ 23 թիվ մինչև դեկտեմբերի 31 նշվեց վերջին հայտարարությունը Սահակյան շինի դեպքում։ Հիմա մենք 2025 թվականի հունիս ամսին գտնվում։ Ինչ process է ընթանում այս պահի դրությամբ։ Այս պահին ջրամբարը ավարտված է շինարարությունը եւ ջուրը լցված է մեջը։ Ուրեմն ջրամբարը իր հողային ջրամբարը այո, ջրամբարը ավարտված է, բայց այստեղ կա բայց որպեսզի համանենք լրիվ ավարտված ջրամբարը պետք է ջուր լցվի։ Ջրամբարը հողային ջրամբարն է լցվում են փուլերով։ Առաջի փուլը լցված է։ Դրանից հետո ըստ նախագծի 45 օր սպասում ենք, հետո լցնում ենք մյուս փուլի ջուրը 9 մետր, հիմա 15 մետր ջուր լցված է, որը որ մոտավորապես 1.7 միլիոն խորանարդ մետր է ծավալը։ Այնուհետև պետք է լցնենք երկրորդ փուլի ջուրը։ Հիմա այս պահին մենք պատրաստ ենք երկրորդ փուլի ջուրը լցնելու, բայց գետում ջուր չկա։ Ջուրը տենց հատկություն ունի, էլի, գարունը վարարում են գետերը, ամռանը նվազում են, աշունը լինում է ամենաքիչ ջրի ժամանակաշրջանը, հետո ձմեռը նորից նույն վիճակը, նորից գարանը ջուրն անում։ Մենք հատկապես Հայաստանի գետերը, որոնք շատ ջրառատ չեն։ Ճիշտ է, հաշվարկներ կան, որով ասում են, որ Հայաստանի տարածքի վրա 7-ից 8 միլիարդ խորանարդ մետր տարբեր տարիներին, տարբեր թվերին մոտավորապես այդքան տեղումներ են լինում ձյան, ուրեմն անձրևի տեսքով, սակայն հիմնական ջուրը լինում է այն ժամանակ, երբ որ ձմռանից հետո լինում է արագ ծնհալ։ Եթե արագ ծնհալ չի, դանդաղ ծնհալ, այդ ջուրը մենք չենք էլ տեսնում, մտնում է գետնի տակ եւ աղբյուրների ձևերով տարբեր տեղերից կարող են դուրս գալ։ Որպեսզի ջրամբարներ, օրինակ այս տարի ջրամբար լցնելու համար շատ հաջող ժամանակ եղավ, չնայած որ ամբողջ ձմեռն ասում էինք ջուր չկա, ջուն չի եկել, բայց անձրևների հաշվին բավականին լուրջ ջուր եկավ։ Եվ այդ ջուրը որ գալիս է, ընդհանրապես տևում է մի 1.5 ամիս, 1 ամիս նորմալ։ Հետո արդեն ջուրը պակասում է։ Այս պայդրությամբ գետով, վեդի գետով այնքան ջուր է անցնում, ինչքան որ պետք է որ գյուղացիները ջրեն։ Այդ ջրից մեզ բաժին չեն կարող հանել, որպեսզի մենք մեր ջրամբարի գործողությունները շարունակենք։ Պարոն Սահակյան, եկեք արձանագրենք, վերջնական, երբ կարող ենք հանրությանը արդեն հստակացել, որ 2017 թվականից մեկնարկած Վեդիի ջրամբարը վերջնական հանձնվել է իր գործունեությունը իսկապես։ Ուրեմն, որպեսզի մենք ջրամբարը համարենք իսկապես ավարտված, ջրամբարը պետք է լրիվ ջուր լցվի։ Դա ժամանակ օրինակ նախանշած 2025 թվականի ապրիլին։ Հիմա կարող է օրինակ մենք այստեղ խոսում ենք, եկող տարի ընդհանրապես ջուր չլինի։ Ջուր չլինի, որ լցնենք։ Կամ ասենք թե ինչ մի քանակի լցնենք, բայց ոչ թե այնքան, ինչքան որ մեզ պետք է։ Երբ որ մենք ջրալցման գրաֆիկ ունենք մենք, եթե ձեզ հետաքրքիր է, կարող եմ ձեզ ուղարկեմ այդ նյութը։ Ինքը տալիս է առաջի ջրալցում, հետո 45 օր դադար։ Երկրորդ ջրալցում 5 միլիոն խորանարդ մետր պետք է լինի, որը 9 մետր կբարձրացնի այս ջրից։ Եվս 45 օր դադար։ Հետո նորից դրանից հետո դադարից հետո երրորդ ջրալցումը, հետո չորրորդ ջրալցումը ավարտվում է, որը որ պետք է լինի 29.8 միլիոն խորանարդ մետր։ Թվերը բռնում է մեր Հայաստանի տարածքի եւ մեր ջրամբարի տարողության հետ ինչ որ մոտ են։ Իսկ Սահակյան շինը որպեսզի հանրությանը չմոլորեցնի, որպեսզի այդ ժամկետները պահի չի կարող հստակ հաշվարկներ իրականացնել։ Սահակյան շինի հաշվարկը կախված է բնությունից, ոնց կրա հաշվարկներ կայացնի։ Ես հիմա ջուր եմ ուզում, ինձ ջուր տվեք, ես լստեմ։ Ու ես հետո ասեմ ինչքան ժամանակից կանցնեմ։ Ինձ դուք մի հատ տվեք ջրի գրաֆիկը, որ ինչքան ջուր կարող եք տալ։ Այդ ջուրը տալու համար նորից եմ ասում, պետք է առաջին հերթին գյուղացին ջրի իր դաշտերը, չէ՞։ Դուք եք ջրային կոմիտեի նախագահի նշանակի, վաղը ձեզ։ Առաջին հերթին դուք ջրամբարը կլցնեք, որպեսզի հանրությանը տեղեկացնեք, որ ջրամբարն ավարտված է, ընդհանրապես ասեն գալեչկայի համար, թե դուք գյուղացուն կտաք ջուրը, ո՞նց կանեք։ Գյուղացուն կտամ։ Վերջ հիմա գյուղացունը ջուր է գնում, մեր ջրամբարը 100%-ով պատրաստ է ջուր ընդունելու։ Ջուր չկա եւ նմանատիպ ջրամբար Հայաստանում չկա։
նման ժամանակակից սարքավորումներով, ժամանակակից հսկման սարքերով, որ ձեզ հրավիրում եմ ջրամբար, դրա համար եմ հրավիրում։ Մի հատ մտնենք, իրար հետ կյանքում երևի չեք եղել, որ եւ որ Սուրեն Պապիկյանը տարածքային նախարարը, երբ որ ինքը մտավ մեր կառուցած թունելը, ինքը հիացած քայլում էր, ասում էր, «Սենց բաներ կարում են հայերը կառուցեն»։ Դուք էլ նույն կարծիքի կլինեք հավանաբար, որ այո, դա բավականին բարձր որակով կառույց է։ Դրանից հետո եկել էր Ֆրանսիայի դեսպանը, ասում է ձեր թունելն ավելի որակով է, քան մեր Փարիզի մետրոն։ Վերջերս այս ասեցի կիսատ մնաց, եկել էին ուրեմն գերմանացի մասնագետներ, որպեսզի պարզեն ինչի է կապսի ջրամբարը դանդաղ, որպեսզի խորհրդով կամ չգիտեմ ինչով օգնեն process-ին։ Ուրեմն իրանց բերել էին մեր ջրամբարը նայելու, հիացած էին իրանք մեր ջրամբարի որակից։ Եվ այն փաստը, որ այսօր Հայաստանի Հանրապետությունում կա ընկերություն, որը ջրամբարաշինության փորձ ունի կառուցած ապացուցված գործեր, եւ թեկուս ձեր ասում են անհիմն ուշանում է ժամանակը, ջրամբարի կառուցման ժամանակը դեռ չի խաղում, այլ որակն է։ Ջրամբարը պետք է հողային ջրամբարները կառուցվում են որակով, դանդաղ եւ պետք է լինեն որակով, որտեղ Աստված մի արասե, եթե ջուրը մտնի մարմնի մեջ եւ ինքը լինի անվերահսկելի, այդ 30 միլիոն խանարդ մետր ամբողջ Արարատյան դաշտավայրը դուք ինձանից լավ եք պատկերացնում, որ հարթ տարածք է, ինքը այդ բոլոր գյուղերը կողողի։ Հիմա մենք կառուցել ենք իմ գնահատականը թող անպագորգոր չհնչի բարձր որակի ջրամբար։ Այդ ամեն ինչով անցնելով, այդքան վնասները կրելով, այդ եվրոյի դրամի նկատմամբ այդ տատանում չի, 35% դրամը արժևորվել է միջազգային արժույթների նկատմամբ։ Պատմեք ինչքան ցնցումներ է առաջացնում։ Մեր ոչ մեկի կյանքը չի լավա, չէ՞ դրանից կամ էլ բայց ինքը ազդում է իր ամեն ինչը մեր գործողությունների վրա։